Մինչև ամառ լույսը կտեսնի մեր մայրաքաղաքին նվիրված առաջին ճեպանկարների պատկերագիրքը՝ Երևան Սքեթչբուքը։ Արդեն ամիսները, ինչ երկու երիտասարդ նկարիչ Զաք Դեմիրճյանն ու Արարատ Մինասյանը ձեռնամուխ են եղել բավական ծավալուն աշխատանքի՝ գտնել, տեսնել ու նկարել Երևանի ամենահետաքրքիր, ամենաբնորոշ եւ հարազատ վայրերն ու օբյեկտները։ Ձյան ծնվեց Զանգակում շատ պատահական մի գրքի պրեզենտացիայի ժամանակ Էմինե Մկրտչյան, Զանգակի տնօրեն, ուղղակի առաջարկեց ինձ ու Արարատին, որ եկեք անենք Երևան Սքեթչբուք եւ դուք եղեք նկարիչները։ Ճեպանկարներն արված են տարբեր ոճով, դրանք մասամբ վավերագրական կարելի է համարել, քանի որ պատկերում են քաղաքն այսօր եւ հիմա։ Սակայն սա նկարչի աշխատանք է, արվեստագետի հայացք, որը կարող է ցույց տալ այնպիսի Երևան, որը առօրյա հոգսերի մեջ խրված չենք տեսնում. Դետալներ, դիտակետեր, շեշտեր եւ վերջապես մթնոլորտ, այդքան ճանաչելի եւ միևնույն ժամանակ նոր։ Գիրքն ուղղված է ամենալայն լսարանին։ Ճեպանկարը ինքը շատ հետաքրքիր ժանր է, որը շատ ազատ է եւ իմպրովիզի վրա է հիմնված եւ ինքը արագ է արվում, ճեպանկար արագարված նկար, հա։ Ինքը քիչ միջոցներով փոխանցում է շատ փորձում է փոխանցել շատ բան։ Հնարավոր չի միանգամից պատկերացում կազմել քաղաքի մասին իր բոլոր շերտերով։ Իսկ այս ճեպանկարների գիրքը թույլ կտա տեսնել Երևանը բազմաթիվ կողմերից, սկսած բակերից կամ բակերում նարդի խաղացող ծերունիներից մինչև ասենք խոյակները, որ ասենք չգիտեմ այս ժամանակ կլասիցիզմի ժամանակաշրջանում ասենք արվել են կամ նոր ճարտարապետությունը, հա։ Ոչ թե ուզում ենք պատմական ուղակի ինքը լինի, այլ նաև ֆիքսենք որոշակի իրողություններ, ինչ որ իրադարձություններ, որոնք որ տեղ ունենում անընդհատ։ Օրինակ եւ մեր հիմա այստեղ գտնվելը արդեն մտքեր է առաջացնում ինչ որ ձևով սա էլ արտահայտել, որովհետեւ այս իրավիճակը, այս լարերը, այս չգիտեմ ինչը եւ դրա մեր հետևում արդեն Երևանը, իդեպ հենց այս Երևանը, որ հիմա տեսնում ենք, արդեն ինչ որ մի հետաքրքիր երևույթ է դարել։ Երևան Սքեթչբուքը 8 գլուխ կունենա՝ նվիրված արվեստին, ճարտարապետությանը, փողոցներին, պատմական Երևանին, առևտրին, ժամանցին, տրանսպորտին եւ գիշերային կյանքին։ Գիրքը մոտ 150 էջ կպարունակի։ Նախատեսվում է այն տպագրել երկու ֆորմատով՝ նոթատետրային եւ ալբոմային։ Ճեպանկարները կհամալրվեն տեքստերով, որոնք ոչ միայն կներկայացնեն պատկերող օբյեկտները, այլև կբացատրեն, թե ինչու են դրանք ընտրվել նկարիչների կողմից։ Առաջին տպականակը չի գերազանցի 500 օրինակը եւ կլինի անգլերեն, սակայն հետագայում Երևանյան ճեպանկարները հավանաբար լույս կտեսնեն նաեւ ռուսերեն ու հայերեն։ Մենք այդ խնդրի առջև կանգնեցինք իրականում, որ Երևանը, լավ, ինչա Երևանը։ Եթե ցույց չենք տալիս, ենթադրենք օպերայի շենքը, եթե ցույց չենք տալիս, չգիտեմ, հանրապետության հրապարակը, եթե այս բաները եթե ցույց չենք տալիս, մարզահամերգային համալիրը, որն է Երևանը, փողոցները, եթե հանենք այդ արտասահմանյան ցուցանակները, եթե հանենք սրճարանները արտասահմանյան անուններով, էլի Փարիզյան եւ այլն, այդ բոլորը որ հանենք, որն է Երևանը։ Այս հարցի պատասխանը երիտասարդները շարունակում են փնտրել եւ գտնում են յուրաքանչյուր նոր ճեպանկարում։ Դիտողները կարող են այն կարդալ ընտրված վայրի, գույնի, հայացքի մեջ։ Աշխարհի խոշոր քաղաքների նկարիչները յուրաքանչյուր տարի բազում նման գրքեր են հեղինակում, բրենդավորելով սիրելի վայրերը։ Գոյություն ունեն Լոնդոնին, Փարիզին, Նյու Յորքին եւ այլ քաղաքներին նվիրված ճեպանկարային ժողովածուներ։ Երևան Սքեթչբուքը եւս կարող է ծառայել իբրև գործիք զբոսաշրջության զարգացման համար, քաղաքի հյուրերին առաջարկելով տեսնել այն բարի, սիրող հայացքով։ Մարիա Հովսեփյան, Սարգիս Բուղադարյան, Գևոր Քարոյան, Civilnet։